Բռնի տեղահանված բնակիչները պայքարում են իրենց հայրենի բնակավայրերը վերադառնալու համար, սակայն երբևէ չեն դիմի բռնապետ Ալիևին։ Այսպիսի հայտարարություն են արել 44-օրյա պատերազմի հետևանքով Արցախի 4 շրջաններից տեղահանվածների շահերը ներկայացնող 7 հասարակական կազմակերպություններ։ Մարտի 20-ին Արցախում գործող 8 ՀԿ էր հայտարարություն տարածել Արցախի 4 շրջաններից, ինչպես նաև Շահումյանի շրջանից և Գետաշենից տեղահանվածների անունից, դիմելով Ադրբեջանի նախագահին, որպեսզի նա ապահովի իրենց անվտանգ վերադարձը պատմական հայրենիք։ 2.5 տարի Հադրութի, Շուշիի, Քաշաթաղի, Քարվաճառի շրջաններից տեղահանվածների շահերը ներկայացնող Հայաստանում գործող հասարակական կազմակերպությունները նշել են, որ իրենք չեն լիազորել այդ Արցախյան ՀԿ-ներին հանդես գալ տեղահանված բնակիչների անունից։ Խիստ դատապարտում ենք Արցախի մեր գործընկերների ոչ կոմպետենտ դիրքորոշումն ու ուրիշների փոխարեն որոշումներ կայացնելու թվացյալ իրավունքը, պահանջում ենք հետ վերցնել նշված հայտարարությունը կամ տարածել այն որպես սեփական որոշում ու տեսակետ։ Կարդում ենք հայտարարության տեքստում։